Coronavirusi depkeri tivacele 593 ով մահվան, դեպքերինը 6 ով հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնի տվյալները։ Կորոնավիրուսային վարակի նոր օջախ Ստեփանակերտում Արցախում վարակման 6 նոր դեպք է գրանցվել։ Վերակենդանացման բաժամունքները գործնականում ծանրաբեռնված են, հուշաստատություններում քիչ ազատ տեղերը հատկացվում են ծանր եւ ծայրահեղ ծանր հիվանդներին։ Կառավարությունում քննարկվել է իրավիճակը։ Բուհերին թունելության քննություններ համավարակի պայմաններում մեկնարկել են միասնական քննությունները։ Միացյալ Նահանգներում կորոնավիրուսի դեպքերի նոր ռեկորդ է գրանցվել, նախորդ օրը հիվանդություն ախտորոշվել է մոտ 53,000 մարդու մոտ։ Փոփոխությունների օգտին է քվեարկել ռուսաստանցիների շուրջ 78% դեմ 21-ը։ Ռուսաստանում կայացել է սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն։ Թանգարանից վերափոխել Մսկիթի Թուրքիայի պետական խորհուրդը այսօր պետք է որոշի Սուրբ Սոֆիայի տաճարի կարգավիճակը։ Բոլոր փաստաթղթերը դեռ չեն ստացել, վերաքննիչ դատարանը հետաձգել է Գագիկ Ծառուկյանի խափանման միջոցի որոշման դեմ պաշտպանների և դատախազության ներկայացրած բողոքների քննությունը։ Բարև ձեզ, Շանթի ցերեկային եթեր շարունակում է Հորիզոնը։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 593-ով, հասնելով 26658-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան եւս 6 դեպք։ Մահացածներից 5-ը կանայք են, 1-ը տղամարդ, բոլորը ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է նաեւ մահվան 4 դեպք, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով մահացածների ընդհանուր թիվը հասել է 459-ի կորոնավիրուսով վարակված, սակայն այլ պատճառներով մահացածներին 153-ի։ Հիվանդությունից բուժվածների թիվը նախորդ օրվա համեմատ ավելացել է 473-ով, հասել է 15036-ի։ 3 իրականացվել է 2100 թեստավորում։ Կորոնավիրուսային հիվանդությունից Հայաստանում բուժվում է 11010 մարդ։ Արցախի առողջապահության նախարարությունից տեղեկացնում են, որ կորոնավիրուսային վարակի նոր օջախ է հայտնաբերվել Ստեփանակերտ քաղաքում, որը կապակցված է Շուշիում 3 հաստատված դեպքի հետ։ 2 օջախներից 6 քաղաքացու մոտ հաստատվել է COVID-19, այսպիսով մինչ օրս գրանցված դեպքերի թիվը Արցախում դարձել է 125, ապակինվել է 101 քաղաքացի, փաստացի բուժվում է 24 մարդ, նրանց առողջական վիճակը գնահատվում է բավարար, եւս 70 մարդ մեկուսացված է։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահվան դեպք Արցախում մինչ օրս չի արձանագրվել։ Պատվաստանյութ գնելու հարցով Հայաստանի առողջապահության նախարարը արդեն բանակցություններ է վարում։ Պատվաստանյութը ամենայն հավանականությամբ պատրաստ կլինի այս տարեվերջին կամ 2021-ի սկզբին։ Այդ մասին Արսեն Թորոսյանը ասել է կառավարության այսօրվա նիստում։ Նախարարը նաև ներկայացրել է ծանր ու միջին ծանրության դեպքերի վերաբերյալ միջակայությունը։ Վերակենդանացման բաժանմունքները պրակտիկորեն լիքն են, իհարկե կան 1-2 տեղեր բոլոր տեղերում, և մենք կարողանում ենք դրանց հաշվին ծանր և ծայրահեղ ծանր քաղաքացիներին տեղավորել, որոնց թիվը այսօր գումարային կազմում է մոտ 650 հոգի, և 44 հոգի նրանցից միացված է հոգերի արհեստական օդափոխության սարքերին, և ևս մի կարևոր հանգամանք, թե քանի քաղաքացի է սպասում հոսպիտալացման, տանը առավոտյան 9:00 դրությամբ ունենք սպասող ընդամենը 11 հոգի, որից 4-ը միջին ծանրության և 7-ը թեթև, մնացած ևս մոտ 80 հոգի սպասում են տեղափոխման այնպիսի հիվանդանոցներ, որոնք զբաղվում են կորոնավիրուսային հիվանդությամբ, այս մասով կարող եմ ասել, որ վիճակը հարաբերականորեն կայուն է։ Ներկրված դիմակները, քանի որ մի 2 ամիս առաջ են ներկվել, որոշակի թանկ գնով են ներկրվել, տեղական արտարությունը 60 դրամ, ու հիմա ունենք դիմակների պրոֆիցիտ, այսինքն ավելի շատ դիմակ ունենք, քան վաճառվում է, մի հատ արտահանում արդեն կատարվել է Հայաստանից դիմակների 60 դրամով,
Մյուս խմբականակի համար եւս հայտարկվել է, հիմա մենք երկու խնդրի առաջ ենք անած, որ պետք է լուծենք, եթե մենք չենք թողում այս դիմակների արտահանումը, ապա տանտես վարումները ստիպված լինելու միգուցե վնասով, բայց ավելի էժան վաճառեն, որտեղ չի վաճառում, եթե թողում ենք, ապա գինը մնում է կայուն, այս 60 դրամ տեղականը եւ մի փոքր ավելի թանկ դրսից ներկրված, որտեղ դեռևս միջազգային շուկայում, մինչև նոր խմբականակ կգա, նոր խմբականակը սպասում է մոտ 1 ամսվա ընթացքում, որ ավելի կերժանանա։ Մենք այսօր շուկայում, երբ որ նայում ենք դիմակների սպառման ծավալները, ասենքա մեզ պետք չի նույնիսկ գնալ փողոցում մոնիտորինգ անել, մենք տեսնում ենք ամենօր երկրում քանի դիմակ է սպառվում, և մեզ համար ակնհայտ է, որ մեր սիրելի քաղաքացիների մեծամասնությունը համենայն դեպս գործանային արտադրության դիմակ չի կրում։ Եվ նաև մենք ասել ենք, որ գործանային արտադրության դիմակները իրենք իրենց կանխարգելիչ նշանակությամբ շատ ավելի օգտակար են։ Երեկել մի այսպիսի բան նկատեցի, երևույթ նկատեցի, երբ որ ես մեքենայով շարժվում էի և մայթերին կանգնած քաղաքացիները ենթադրում եմ պետական պահպանության ծառայության այդ փարոսիկներով մեքենաները տեսնելիս, անթաց սենց մայթերում կանգնած, ասենք իմ շարժին զուգընթաց, մարդիկ դիմակը, որ ծնոտի տակից բարձրացնում են, քթին են դնում։ Ես չեմ հասկանում սա։ Եկ դիմակը, սիրելի հայրենակիցներ, ախր այդ դիմակը հո ինձ համար չեք կրում, կամ կառավարության համար չեք կրում, կամ ոստիկանի համար չեք կրում, որ ոստիկան տեսնելիս բարձրացնեք, ոստիկանը անցնի իջացնեք։ Այստեղ մի շատ կարևոր է այս հանգամանքը։ Պատվաստանյութի ստեղծման հետ կապված ինչ նորություններ կան և մենք ինչ ենք անում հնարավոր պատվաստանյութը հնարավորինս արագ ձեռք բերելու համար։ Մենք հիմա բանակցություններ ենք վարում երկու ուղություններով, առաջինը դա ուղիղ արտադրողներն են, ես ինքս անձամբ եմ այդ բանակցությունները վարում, օրինակ երեք խոսել եմ Մոդեռնա ընկերության կոմերցիոն տնօրենի հետ, որը մեր հայրենակից Նուբար Աֆեյանի հետ փոխկապակցված ընկերությունը, և դա այդ վակցինան mRNA-1723, եթե չեմ սխալվում, տենց արտադրական անվանումը ամենահավանական թեկնածուներից մեկն է։ Ինչպես նաև բանակցում ենք ԱՀԿ-ի, ԳԱՎ-ի և UNICEF-ի պլատֆորմների հետ, որոնք որ փորձելու են հավաքական գնումներ իրականացնել, այսինքն մեծաթիվ երկրների համար, մեծաթիվ քանակներ, որպիսի հավասարաչափ բաշխում տեղի ունենա։ Այստեղ ամենամեծ վտանգը այն է, որ կարող են լինել երկրներ, որոնք միանգամից մեծ քանակի արտադրված կամ նույնիսկ դեռ չարտադրված պատվաստանյութը գնեն, և մյուս երկրներին այն պարզապես հասնի շատ ուշ, օրինակ հասանելի լինի 21 թվականի սկզբում կամ 20 թվականի վերջում, բայց երկրների մի խմբի հասնի օրինակ դրանից ևս 1 տարի հետո։ Դրա համար շատ կարևոր է այդ բանակցությունները վարել հենց այսօրվանից, նույնիսկ դեռ չունենալով վերջնական արտադրանքը։ Տարբեր գնահատականներով այն հասանելի կլինի երկրներին մատակարարվելու կամ 20 թվականի վերջին կամ 21 թվականի սկզբին, դա ինֆորմացիան այդ վերջնական պարզ կլինի աշնան սկզբում, որովհետև երրորդ փուլի հետազոտությունների ամփոփումը կամ միջանկյալ ամփոփումը սպասվում է այդ ժամանակ, բայց ընդհանուր փաստը, որ դա լինելու է և փոխելու է ամբողջ իրավիճակը, մենք վերադառնալու ենք մեր սովորական կյանքին առանց դիմակների և առանց մնացած կանոնները պահպանելու, արդեն ուրախալի է, պետք է հետևենք և հետ չմնանք զարգացումների, շարունակելով այդ բանակցությունները։ Օտար լեզուների միասնական քննությամբ այսօր Հանրապետությունում մեկնարկել է բուհական ընդունելության քննաշրջանը։ Այս քննության համար հայտագրվել է ավելի քան 2100 դիմորդ, առավել շատ հայտեր ստացվել էին անգլերենի քննության համար՝ շուրջ 1800, ամենաքիչը իսպաներենի և իտալերենի, համապատասխանաբար 5 և 6, իսկ պարսկերենի համար ոչ ոք չէր դիմել։ Օտար լեզուների քննության անցկացման համար բացվել է 24 քննական կենտրոն, հիշեցնենք, որ այս տարի դիմորդները հանձնում են 1 քննություն, դրանք հանձկացվում են 1 փուլով և հակահամաճարակային կանոններին համապատասխան։ Այսօր քննությանը մասնակցելու են 100 դիմորդներ 3 դահլիճներում։ Կոնկրետ այս քննասենյակում քանի հոգի է։ Այս քննասենյակում ճիշտ է, նստարանները շատ է դրված, բայց 40
շրջանավարտ 41, երկրորդ դահլիճում ևս 40 եւ 20 դիմորդ մյուս դահլիճում։ Հերավորությունները ապահովված են սահմանված կարգով։ Ուրեմն համաճարակային բոլոր կանոնները ապահովված են, նշագրումը մուտքի մոտ, մաքրության ապահովությունը, օդափոխության ապահովությունը ապահովված են նաև ձեռնոցներով, դիմակներով, գրիչներով եւ նաեւ հատուկ տուփեր, որ հետագայում որոնք օգտագործվել են, այդ բոլոր իրերը, պիտուկները փակարկով տեղափոխվի։ Ճիշտն ասած, մեծ մասամբ չեմ պատրաստվել քննությանը իմ ուժերը փորձելու համար։ Երևի ավելի շատ որպես հնարավորություն եմ օգտվում էլի։ Ընթացքում պարապել եմ, այնպես չի, որ լրիվ անպատրաստից, ուղղակի վերջին շրջանում չեմ պարապել։ Չեմ կարծում, որ շատ բարձր, բայց ինձ թվում է միջինից բարձր գոնե։ Չեմ ուզում գոնե 16-ից ցածր ստանալ։ Ակնկալում եմ բարձր, ուղղակի լարվածությունը միշտ խանգարում է, իսկ առանց լարվածության անհնար է մտնել քննության։ Այո, մի քիչ լարվածություն կա, քանի որ իրոք լուրջ քննության ենք եկել։ Առավելությունները այն, որ ավելի շատ ենք աշխատում միառերկայի վրա ու ակնկալում ենք ավելի բարձր գնահատական։ Եվ վճարի առաջին հայտով անվճարի համար։ Մոտավոր պատկերացում կանցնեք, թե չէ։ Իհարկե կանցնեմ։ Մի անգամ են լարվում, այս անգամ 3 անգամ էին լարվելու։ Ձեր երեխայի մասնակցությունը։ Ոչ։ Ինքը ընտրել է, ինքը սիրել է լեզուները։ Չէ, գտնում եմ, որ միջամտել պետք չի, իրանց ընտրությունը պետք է լինի, որ սիրով սովորեն։ Միացյալ Նահանգներում մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի նոր ռեկորդ է գրանցվել։ Չորեքշաբթի օրը հիվանդությունը ախտորոշվել մոտ 53,000 մարդու մոտ։ Սա որոշ նահանգների ստիպել է խիստ ժամանակապակումներ մտցնել։ Կալիֆոռնիայի 19 շրջաններում փակվել են վերջերս վերաբացված բարերը, ռեստորանները, կինոթատրոնները, թանգարանները, իսկ Հնդկաստանում միայն վերջին 12 օրում կորոնավիրուսով հիվանդների թիվը աճել է 200,000-ով։ Չնայած այս վիճակին, Հնդկաստանի իշխանությունները շարունակ կոմեն մեղմացնել սահմանափակումները։ Միևնույն ժամանակ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նախազգուշացնում է, որ մերձավոր արևելքում կորոնավիրուսի հետ կապված իրավիճակը մոտենում է վտանգավոր շեմին։ Նոր Զելանդիայի առողջապահության նախարար Դեյվիդ Կլարկը հրաժարական է տվել։ Պատճառը այն է, որ կարանտինային հաստատություններում վրիպումներ են եղել այն բանից հետո, երբ երկրի իշխանությունները հայտնել էին Նոր Զելանդիայում կորոնավիրուսը հաղթահարելու մասին։ Բրիտանիայից ժամանած երկու կնոջ թույլ են տվել ժամանակից շուտ դուրս գալ կարանտինից, այնուհետև նրանց մոտ կորոնավիրուս է հաստատվել։ Կլարկը նաև խիստ քննադատության էր ենթարկվել համավարակի ընթացքում անձամբ կարանտինային ռեժիմը խախտելու համար։ Մի անգամ նա ընտանիքի հետ մեկնել էր ծովապ, մի անգամ դուրս էր եկել հեծանիվ վարելու։ Ավելի վաղ Նոր Զելանդիայի վարչապետը հրաժարվել էր աշխատանքից ազատել նախարարին։ Ռուսաստանում կայացել է սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն։ Փոփոխությունների օգտին է քվեարկել մասնակիցների մոտ 78%, այս մասին հայտնել են կենտրոնական դրական հանձնաժողովից քվեաթերթիկների 100%-ի հաշվարկից հետո։ Քվեարկությանը մասնակցել են տրողների մոտ 65%-ը, քվեարկությունը նշանակված էր, հիշեցնենք, ապրիլի 22-ին, սակայն հետաձգվեց կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Անվտանգության նկատառումներից ելնելով քվեարկությունը տևել է 7 օր, հունիսի 25-ից հուլիսի 1-ը, սահմանադրական փոփոխությունների ընդունումից հետո նախագահական ժամկետները կզերոյացվեն և Վլադիմիր Պուտինը տեսականորեն կարողանա ղեկավարել երկիրը մինչև 2036 թվականը։ Թեմայի շուրջ անմիջապես այս թողարկումից հետո Արամ Աբրահամյանը հեռավար զրույց կունենա քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանի հետ, զրույցին կարող է ուղիղ հեռարձակմամբ հետևել shant.news.am կայքում և Shant-ի Facebook-յան էջով։ Թուրքիայի պետական խորհուրդը այսօր պետք է որոշի Սուրբ Սոֆիայի տաճարի կարգավիճակը։ Ստամբուլի գլխավոր խորհրդանիշներից մեկը շուտով կարող է թանգարանից վերածվել մզկիթի։ Աշխարհում բազմաթիվ կրոնական գործիչներ և մշակութային կազմակերպություններ դեմ են այս քայլին, համարելով, որ հուշարձանը պատկանում է ողջ մարդկությանը։
6-րդ դարում կառուցված Սուրբ Սոֆիայի տաճարը գրեթե 1000 տարի աշխարհում ամենամեծն էր։ 1453 թվականին Օսմանյան կայսրության կողմից Կոստանդնուպոլսի գրավումից հետո այն վերածվել էր մզկիթի, իսկ 1930-ականներին դարձել թանգարան։ Սուրբ Սոֆիայի տաճարը կրկին մզկիթ դարձնելու գաղափարը հնչեցրեց Թուրքիայի նախագահ Էրդողան անցած տարի նախընտրական քարոզարշավի ժամանակ։ Այսօրվա նիստում գործադիրը հավանություն է տվել Ղազախստանի կառավարության հետ համաձայնագիր կնքելուն, որով այդ երկրից Հայաստան ներմուծվող նավթամթերք ազատվելու է Մաքսաթուրքից։ Արդյունքում լինելու է ևս մեկ աղբյուր, որի միջոցով հնարավոր կլինի էժան վառելիքներ գրել։ Սա մեր քաղաքական հանձնառությունն է, որ մենք պետք է Հայաստանից ընդհանրապես մինչև վերջ և անմնացորդ որևէ արհեստական մենաշնոր թույլ չտանք, որտեղ դա առաջին հերթին ազդում է քաղաքացիների, սպառողների իրավունքների պաշտպանության վրա։ Մարդիկ պետք է ունենան հնարավորություն որակյալ և հնարավորինս մատչելի գնով ապրանք ձեռք բերելու համար։ Ամենաառաջինը, պարոն Վարշավետ, որ ուսում շատ հստակ արձանագրեմ, որտեղ այդ հարցը անդադ բարձրացնում եմ, բացում եք շուկան ազատականացվեց, կրկին անգամ ուզում եմ հստակ նշել, որ պետական որևէ խոչընդոտ Հայաստանի Հանրապետության տարածքում որևէ տնտեսվարողի համար չկա, սա շատ հստակ պետք է արձանագրենք, որ այսօր արդեն չկա, բայց այո, շուկայում կան խնդիրներ, կապված մի շարք հանգամանքներ։ Այս նախագիծը այնքանով է կարևոր, մինչև այսօր Ռուսաստանի Դաշնությունից ձեռք բերվող դիզելային և վառելիքի բենզինը ևս ազատված են արտահանման Մաքսաթուրքից, Սահաստեղության հավասար պայման կստեղծի նաև այդ շուկաներից ներկրման համար։ 18 թվականից հետո և բենզինի, և դիզվառելիքի շուկայում էական փոփոխություններ են տեղի ունեցել, որոնք իհարկե դեռևս մենք չենք համարում, որ լուծել ենք խնդիրը, բայց եկեք արձանագրենք, որ և բենզինի, և դիզվառելիքի ներկրողների քանակը մեծացել է, և մենք տեսնում ենք, թե ինչպիսի արագությամբ է մեր շուկան արձագանքում միջազգային գների փոփոխություններին։ Մենք նախկինում այդ երևույթը ունենք, երբ որ գների բարձրացմանը շատ արագ էր արձագանքում շուկան, իսկ գների չեսմանը շատ դժկամությամբ էր արձանագրում, հիմա նույնպիսի արագությամբ են արձագանքում թե նրան։ Եվ ես ուզում եմ այստեղ կրկին հիշեցնել մեկ ուրիշ թեմայի մասին, որ մի քանի անգամ կառավարության նիստի ֆորմատով քննարկել ենք, խոսքը բենզալցակայաններում վաճառվող բենզինի որակի և քանակի մասին է։ Մենք սա պետական պարտավորություն է, երբ որ քաղաքացին վճարում է 5 լիտր պրեմիում բենզին լիցքավորելու համար իր մեքենան, պետությունը պետք է երաշխավորի, որ այդ 5 լիտրը իրոք 5 լիտր է, պրեմիումը իրոք պրեմիում է, և մնացածն էլ համապատասխանաբար։ Եվ այստեղ մենք նաև օրենսդրական փոփոխություններ արեցինք, որովհետև աբսուրդ վիճակ կար, որ պարզվում է, որ երբ որ բենզալցակայանին պետք է գնա ստուգես ինքը ճիշտ է լցնում թե չէ, ճիշտ բենզին է լցնում թե չէ, ինչքան 3 օր առաջ պետք է տեղյակ պահես, որ գնալու ես 3 օր հետո ստուգես ինքը ճիշտ է լցնում թե ճիշտ չի լցնում։ Վերաքննիչ քրեական դատարանում հետաձգվել է Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդությունը մերժելու մասին դատարանի որոշման դեմ պաշտպանների և դատախազության ներկայացրած բողոքների քննությունը։ Հիշեցնենք, Ծառուկյանին կալանավորելու միջնորդությունը մերժել էր Երևանի ընդհանուր իրավասության դատարանը։ Այսօրվա նիստին Ծառուկյանը ներկա չէր, քանի որ հիվանդ է կորոնավիրուսով։ Դատարանը հիմնավորել է, թե անհրաժեշտ բոլոր փաստ դա թղթերը չի ստացել։ Բողոքների մի մասը ոստի միջոցով է փոխանցվել, ուղարկվել, այս պահին դատարան չէր հասել, որովհետև ըստ էության կար ժամկետը նշանակվել է դատական նիստը, օրենքի պահանջներ այսպիսին։ Այս առումով, քանի որ դատարանը որոշ բողոքներ չէ ստացել, կողմերը մի մասի բողոքները չեն ստացել, բնականաբար հնարավոր չէ այս պահին շարունակել, պետք է կողմերը ծանոթանան, դատանը ստանա, շարունակվի։ Այսքանով այսօր ավարտվեց, այսինքն որևէ քննություն ըստ էության դեռ չի մտածվել։ Մեր բողոքը վերաբերում էր հիմնավոր կասկածին, ինչպես նաև մեր առարկությունները մեղադրանքի կողմի վերված բողոքին խափանման միջոցների առկայության
հիմքերի արգավության վերաբերյալ։ Գտնում եք, որ հիմնավոր կասկած գործում չի։ Իհարկե գտնում ենք, հիմնավոր կասկած ընդհանրապես չի էլ ապացուցել, չկան բավարար փաստական տվյալներ հիմնավոր կասկածի արգավության վերաբերյալ։ Ռաժիմ այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 18-ին է։